Կառավարությունը կրճատում է մոտ 800 ծառայողական մեքենա։ Կողմ եք արդյոք գործընթացին, որն արդեն սկսվել է։ Կողմ եմ, իհարկե կողմ եմ։ Ինչի՞ չէ։ Այո։ Իհարկե կողմ եմ։ Ոչ։ Ըստ ձեզ, ինչ դասի եկամ, ինչ քնի ծառայողական մեքենաներ պետք է վարեն կառավարության անդամները, մասնավորապես նախարարները եւ վարչապետը։ Իհարկե հասարակ, որ ժողովրդի հաշվից չգնա այդ։ Ամենայն դեպս ոչ ամենավերջի շքեղություն։ Չեմ կարող ասել կոնկրետ։ Ամենայն դեպս միջին դասի։ Ինձ թվում է միջին։ Ըստ ձեզ, ինչպես անել, որ բյուջեն չտուժի ծառայողական մեքենաներից եւ դրանց վերանորոգման հատկացումներից։ Ոտքով։ Եվ շատ ավելի լավ, որ ոտքով, որ քիչ նիհարեն։ Բանան է, որտեղ դուրս են գալիս արտասման մարդիկ են տեսնում, քիչ գեղեցիկ չի։ Դե եթե լինի մատչելի մեքենա, իհարկե դրա վերանորոգումն էլ կլինի մատչելի, հաստատ մեծ առելի գումարներ չեն ծախսվի դրա վրա։ Ինչեր ծառայողական մեքենաները հասնել է բյուջեի չտուժելու մասին, ինձ թվում է, որ շատ ավելի բաներ կա մտածելու։ Կողմ եք, որ մեր նախարարները աշխատանքի գնան հեծանիվով։ Այստեղ կողմ եք նաև, որ հեծանիվներով իրենք։ Իհարկե։ Իհարկե կողմ եմ։ Կարծում եմ մենք չենք հասել այդ մակարդակին դեռ։ Բայց կողմ կլինեք։ Իհարկե։ Ինչի՞ չէ։ Այս ցանկությամ, եթե հերավորությունը մարդը հերու ապրում, ну Եվրոպայում տենց անում են, բայց այդտեղ չեն կարելի արդեն։ Եթե մարդն ուզում է, թող գնա, ի՞նչ է եղել։